Սիրելի քուրի աղբայրներ, գ վերակտնենք մեր Մարգոս Ավետարանի սերդողությունը։ Կամաց կամաց գերցանք առաջ, համարալ համար, ուսամոգտակար է այս բոլորը գրնակ գտնել եւ վերակտնել YouTube-ի վրա, Խոսքը.tv-ի վրա, ինչպես այստեղը գրված է, Խոսքը.tv-ի YouTube-ի վրա գրնակ սիրելի քուրի աղբայրներ վերադառնալ եւ այդ բոլոր հաղորդումները, այս սերդողությունները վերանայել եւ դարաձել ուրիշներուն, մանավանդ YouTube-ի վրայով գրնակ դարաձել ծեր բարեկամներուն, ընկերներուն, գրնակ ներքաշել ծեր ծառայություններու, ասենք, սերդողության համար եւ այլն, ինչու՞ չէ։ Նպատակը այդ է, որ այս սերդողությունները մնան եւ շատերուն օգուտ բերեն։ Ամեն, ներողորդ եմ։ Ուրեմն, ինչպես քուր եղբայրներ Մարգոս Ավետարանը մենք արդեն սկսանք, գիտեք, զարմանալի է, երբ կսերդենք Աստծո խոսքը, շատ բան մեր մեջ համեմատելու կսկսենք։ Կսկսենք ասել, որ խոսքը այս կսե, բայց մենք այս չենք տեսնել։ Մենք այս բանը չենք տեսնել մեր ամենօրվա կյանքին մեջ, կամ եկեղեցական կյանքին մեջ, կամ հոգևորներու կյանքին մեջ։ Եվ գանձրացնանք, որ այսպես տարբերությունները մեծ են, առանք կա մեջտեղը։ Տարբերությունը մեծ է հոգևոր կյանքի, ինչպես կներգայացնե Աստծո խոսքը, եւ ինչպես մենք գտեսնենք այսօր 2024-ին։ Բայց ասեմ ցես, այո, որչապ տարիները, տարերը գանցնին, անչապ մենք կհերանանք Աստծո խոսքի ապրելակերպեն, քանի որ գտեսնեք տեխնոլոգիան անչափ կզորանա, կզարկանա, ապրելու ձևը կփոխվի, մարդիկ ուրիշ բաներով շատ կսպաղվին, առաջվա մեջ չեն, բայց մարդու ներսի բնությունը չի փոխված։ Այսօր դերևս ավելի բայկարը դարբեր է, ինչ որ առաջին հավատացյալներու համեմատելով, բայց մարդու ներսը չի փոխված, նույն վիճակի մեջ է։ Մարդ արարածը գսիրե անդարբերը լալ Աստուծո ուղություններու եւ գսիրե մարդը գրոնական սովորություններու մեջ մտնել։ Շատ քիչ կա, որ գտեսնենք պատմության մեջ, եկեղեցի պատմության մեջ, շատ քիչ փոքր խումբեր եղած են, որ գետրոնացած են միայն Ավետարանի խոսքերու վրա։ Այդպես եկեղեցիներ հիմնված են, բայց հետո շատ շուտ այդ եկեղեցիները դարձած են մեծ գազմագերբություններու, մեծ ինստիտուցիոններու, եկեղեցին դարձած այսպես մեծ, այսպես հիմնարկներու, հիմնություններու, եւ գործընծուցած է իր բարձությունը։ Ես այս վերջերը լուրջ կմտածեմ վերադառնալ Ավետարանի բարձության։ Մեր եկեղեցիներու մեջ, նույնիսկ մեր եկեղեցին, որ մեր ծառայությունները ճշմարության խոսքը Փարիզի մեջ եւ դարբեր դեղեր, որ գաշխատինք, գտեսնենք, որ շատ շուտ մարդը վարժության մեջ կմտնե։ Եվ այդ վարժությունը շատ թյուրին է մտնելը, շատ հեշտ է մտնելը։ Բայց Աստծո խոսքը մեզ վարժութենեն դուրս կհանե։ Աստծո խոսքը մեզ գուզե ապրեցնել ամեն վարգյանը, Աստծո ներկայությունը, Տիրոջ խոսքը, մեր ներսը եւ մեր դուրսը համեմատելիք Աստծո խոսքին հետ։ Եվ այս դյուրին բան չէ, անդադար, ինչպես քիչ առաջ գսեի, քննարկել մեր անձը, դյուրին բան չէ, վերադառնալ բարձ Աստծո խոսքին, ինչ որ դերը գսե։ Եվ այդ գտեսնեմ, սիրելիներ, բերանացի, այսպես բարձ գսեմ, բայց շատ դժվար է հավատացյալներուս համար, շատ դժվար է վերադառնալ բարձ եւ միայն Աստվածաշունչի։ Մենք մեր տարբեր ծառայությունները, մի քիչ այսպես ավետարանական ծառայությունները, միշտ կսենք, որ Աստծո խոսքի վրա մենք հիմնված ենք, բայց կսխալենք շատ անգամ, կտեսնենք տարբեր եկեղեցիներու մեջ, տարբեր հավատացյալներու մեջ կան սովորություններ։ Եվ երբեմն գնայես, ուտեղ են եկած այդ սովորությունը, կտեսնես եկած այդ սովորությունը տարբեր դեղերեն, տարբեր մարդկային կամ եկեղեցական հիմնարկներ է։
եւ շատ կարեւոր է որ ամեն ինչ ըստուքենք Աստծո խոսքին հիման վրա ամեն մանրամասնությունը նաեւ եւ այստեղ ես իբր 30 տարվա հովիվ գանչված եմ ամեն օր վերանայել թե արդյոք իմ այս վարդապետությունս համապատասխան է Աստծո խոսքին արդյոք իմ հոգևոր վարժությունս համապատասխան է Աստծո խոսքին արդյոք իմ եկեղեցական կազմակերպությունս ես իբր հովիվ համապատասխան է Աստծո խոսքին արդյոք ինչ որ գբադահի հոգևոր մտնոլորտի մեջ համապատասխան է Աստծո խոսքին արդյոք իմ մտածելակերպս համապատասխան է Աստծո խոսքին արդյոք իմ շարժարիտներս համապատասխան են Աստծո խոսքին գասկնակ ամեն օր քննելու պետք ունենք ինքնակնության Աստծո խոսքը ես եւ Սուրբ Օգին Սուրբ Օգի Աստծո խոսք եւ ես իմ անձը իմ ներսը պետք է գապվի իրարու հալելույա շատ քիչ կան այսօր այսպես մարդիկ որ իրենց անձը Սուրբ Օգին գաբելով Տիրոջ խոսքին գաբելով այսպես երեւություն մը կստեղծվի այդտեղ ես իմ անձը Աստծո խոսքը եւ Սուրբ Օգին այսպես երեքով գշաղվինք իրար եւ այդտեղ վստահ եղեք որ Սուրբ Օգին մեզ շատ բաներ կսորվեցնի եւ այս երեքը այս ես Սուրբ Օգին եւ խոսքը պետք է վավերացվի եկեղեցին դիրոջը զավակներեն քանի որ այսօր շատ մեծ վտանգ կա գիտեք ինչ է վտանգը շատեր կան այսօր գսեն Սուրբ Օգին ինձ ըսավ դիրոջ խոսքեն մի բան բացվեցավ իմ մեջ ես շատ կսիրեմ այդ խոսքերը եւ որ գտեսնենք որ Սուրբ Օգին շատ քերեցիկ բաներ կբանե մարդկանց հալելույա բայց երբեմն նաեւ կան այսպես ձուր մուր վարդապետություններ որ այդ տվյալանցը գսի Սուրբ Օգին բացավ ինձի այդտեղ ես կասկած կտնեմ գիտեք Սուրբ Օգին նորություն չի դար մարդկանց դիրոջ խոսքը գահայտնի իսկ այս դիրոջ խոսքը միակ ես կամ դուն չենք կարդալ 2000 տարի է այդտեղ եկեղեցին մեջ հայտնված խոսքեր են մեզ նորություններ չի հայտնում Սուրբ Օգին այլ մեզ բարձրապես կբացահայտի այդ հայտնությունները որ արդեն կան Սուրբ Գիրքի մեջ եւ մեզ մի առաջվանները ունեցել են անոնք կարեւոր է նաեւ ինչ կսե եկեղեցին ընդհանուր ինչ եղած է պատմության ընթացքին ինչ ըսված է այս կամ այս համարին վրա պատմության ընթացքին կարևոր է գիտեք այս մեզ ցույց կտա նաև մեր խոնարհությունը եթե դու ասես ես ոչ մեկին չեմ լսեր մի Սուրբ Օգին այդտեղ խոնարհություն չկա այդտեղ այնտեղ գա կորոզություն եւ այդպես մարդիկ միշտ սխալողություն կվերջանա իրենց կյանքը բայց մենք այդպես չենք հավաքվել ենք այսօր այստեղ դիրոջ խոսքը սերդելով եւ ես ցեզ միշտ կսեմ քուր եղբայրներ որ դիրոջ խոսքը կսերդենք գնայիս կքննարկես անոնք որ դարբեր եկեղեցիներու մեջ են կացեք քննարկեցեք ձեր հովիվներուն հետ կացեք տարածեցեք օրտնեցեք միապան եղեք ձեր դեղական եկեղեցիին մեջ չլլատե մենակ մնակ չլլատե ձեր դեղական եկեղեցիներեն դուրս մնակ այո նորեն կգրտնեմ ձերս անչաբալ ձեր եկեղեցին լավը չէ ձեր ուզածին մեջ չէ եւ այլն կարեւոր չէ դեր քեզ այդտեղ դրած է քնա օրտնե սիրե շտկե եւ եթե այո վարդապետական ծանր խնդիր կա անժամանակ կնաս քննարկել տարբեր հովիվներու հետ այն եկեղեցական հարցերը բայց քո եկեղեցին կոնն է դեր քեզ այդտեղ դրած է ամեն հալելույա օքե այս բոլորը ասելով հելո գրնանք մենք շարունակել մեր մարգոս ավետարանի 5-րդ գլուխ համար 21 պատմություն մնե գեղեցիկ բայց հոյակապ մտկեր կան այստեղ Երբ Հիսուս նավով նորեն ձովուն անտի գողմանցավ, գիշեր անցալ անգամ գարտացին ձովուն վրա էր փոթորիկ եղավ, գիշեր Հիսուս կկնանար բարձին վրա։ Հա, ուրեմն, երբ նորեն ձովուն անտի գողմանցավ, շատ բազմություն ժողվեցավ անորքով եւ ինք ձովե ձերքներ։ Ժողովրդաբետներեն մեկը եկավ, որուն անունը Հայրոս էր։ Երբ տեսավ Հիսուսը, անոր ոտքը ինգավ, աղաչեց անոր ուսավ, իմ աղջիկս մերնելու մոտ է, եգուր անոր վրա ծերտիր, որբեսի ազատի ու պիտի աբրի։ Ուրեմն ժողովարանի բեդը հրյա էր,
Կահաննա չէր, Փարիսեցի չէր, բայց Փարիսեցիներու եւ կահաննաներու ցերքի դակ, հրամանի դակ աշխատող մեկն էր, որ այս որպես ժողովարանի բեդը, բարձապես այն մարդն էր, որ մենք դերևս մեր եկեղեցիում ենք, ասենք ժամգոճը, այդ մարդը, որ գմակրե, գշտկե, գպանատուրերը, գկոցետուրերը, դեղը գտնե ամեն ինչ, եւ ինք այդտեղի աշխատողն էր, եւ իր դերը կամ իր աշխատա դերը գրնամասել Փարիսեցիներն էին, եւ գիտեք, որ Փարիսեցիները չէին սիրել Հիսուսին, եւ գարկիլ էին, որ ոյևէ մեկը առանջվի Հիսուսի հետ, ոյևէ մեկը ընդունի Հիսուս Քրիստոսի, ոյևէ մեկը հետևի Հիսուսի, արքիլած էին։ Այս մարդը ահավասիկ ժողովրդի մեջ, եւ կարեւոր այստեղ որ գսե, բազմություն ժողվեցավ, բազմության մեջ այս մարդը բոլորին առաջ եկավ, եւ շատ կարեւոր այստեղ գսե, իր ոտքը ինգավ, մի խոսքով խոնարհեցավ, գրնակ երևակայել հրյայի համար, ոտքը ինալ մարդում առաջ, անգարելի բամբներ, ոյևէ մեկ հրյան, ոյևէ մեկ մարդու երկրպագություն չեր ունել, մանավանդ երբ ինքը այսպես ժողովարանի մարդ էր, հավատքի մարդ էր, այս մարդը հավատքի մարդ էր, հրյա հավատքի մարդ էր, բայց աշխատող էր այդտեղ ժողովարանի մեջ, եւ ահավասիկ այդ քաջությունը, այն համարձակությունը, չվախնալով իր մասին, չվախնալով, որ իրեն կորձեն կանեն, չվախնալով, որ ինչ պիտի ասեն մարդիկ իր համար, ինչ պիտի լա մարդկանց եզրակացությունը իր հանդեպ, այս մարդը եկավ Հիսուսի ոտքին գա։ Այո, մի դեսեք հիմա, քանի որ սիրդը գցավեր, սիրդը գցավեր, իր աղջիկը մերնելու մոտ էր։ Սիրելի քուրի եղբայրներ, դեռևս մեր զավակները մեր մերնելու մոտ չեն, դեռևս մեր սիրելիները մերնելու մոտ չեն ֆիզիկական, բայց դեռևս հոգևորապես մերնելու մոտ են, դեռևս իրենց ամենօրվա կյանքին մեջ վտանգներ կա, դեռևս կան այստեղ վիճակներ քո կյանքին մեջ, որ քեզ գթրթե երթաս Հիսուսի մոտ։ Հիսուսը ջանցված չէր իբր Աստված, բայց ջանցված էր իբր հագարակ մարդ հրյաներուն և Փարիսեցիներուն։ Այս մարդը գնաց և Հիսուսի ոտքերուն դակ ընկավ, և գաղաչեր անոր։ Նայեցիք, կարևոր է այստեղ, իմ աղջիկս մեռնելու մոտ է, ծերք տիրանոր վրա, որպեսի ազատի ու պիտի ապրի, հավատքը ոչ էլ եգուր աղոտ է դեսնենք ինչ պիտի լա, այլ եգուր ծերք տիր պիտի ապրի, հավատքը այս մարդուն Հիսուսի վրա կատարյալ հավատքը, և Հիսուս անշուշտ այն դեսնելով շատ շուտ գսի համար 24 անալ կնաց անոր հետ ու շատ բազմությունալ իր իդեպեն գերթային։ Հիսուս չխոսեցավ, բամը չհարցուց, բամը չսավ, դեսավ այդ մարդուն սրդի ցավը, դեսավ այդ մարդուն հավատքը, դեսավ այդ մարդուն ռիսկը, իր կյանքին համար ռիսկն է, հոլորեն մերժվելու ռիսկն է, պարզապես Հիսուսի ոտքի դակ գալով, գրնար ձուկ չձրել, գրնար ասել, դեր Հիսուս, իմ աղջիկը հիվանդ է, գուզես գալ բժշկես, գրնար այդ մեզ ասել, բայց այստեղ հավատքը իր գմղե Հիսուսին միջև իր ոտքը, քույր եղբայր հայրենագից, դերը գտեսնե քեզ, քո սրդի ցավը, քո ներսի մտահոգությունները, ռիսկ առ և գնա Հիսուսի, ռիսկ առ
Հիսուսի ոտքերու դակ, բազմության արջև։ Այսօր գրնամս էլ բազմատիվ հազարավոր մարդիկ կդարաբին իրենց ներսը, բայց չեն կար հավաքույտներու ասելով աղոթեցեք իմ համար, ես նեղուտենեք անցնիմ։ Գամչնան, գվախնան, ինչ պիտեսեն հարևանությունը, թե իրենք ալկացին այդ եկեղեցին, իրենց աղանդավոր պիտեսեն, իրենց այս պիտեսեն, այն պիտեսեն, այո, գիտենք այս բոլորը գսեն մեզ համար, բայց ինչ է քո կարևորը։ Մարդիկ այսօր գգորսվին, բարձապես որ իրենց թրացին հարևանը իրենց համար վատ բան չսե։ Մարդիկ այսօր գդարաբին իրենց սրդին մեջ, բայց բան չեն ուներ, ինչու գվախնան, որ հարևանը ինչ պիտես է, ծնողները ինչ պիտես են, բարեկամությունը ինչ պիտես է։ Բայց իրենք գմեռնին, որն է կարևորը, դյանք տալ քո մահվան, թե ինչ պիտես է հարևանը։ Քաչասիրտ եղի, սիրելիս, մի նայիր աջ ցախ, կնա Հիսուսի ոտքերուն տակ, կնա բազմության մեջ, տիրոջը ժողովրդին մեջ, կնա եւ ասե, դեր ինձ ազատե, ինձ փրկե, սիրելի քուրի եղբայրներ, աղոթեցեք իմ համար, ես պետք ունիմ։ Այսօր մարդիկ կան իրենց հպարտության պատճառով եկեղեցի չեն գար։ Այսօր մարդիկ կան իրենց հպարտության պատճառով սխալ լրած են, բայց եկեղեցի չեն գար, գնախնդրեն մեռնին իրենց մինագության, իրենց հպարտության մեջ, քան թե եկեղեցի կան եւ ներողություն խնդրեն, քան թե եկեղեցի կան եւ ասեն, դեր ները ինձ բժշկե, ամի բան գմեռնի իմ մեջ։ Մի սպասեք, որ ցեզ հիվանդանոց տանին, կոմայի մեջ մտնեք եւ հետո խնդրեք, որ մեկը ցածեր համար աղոթե։ Մի սպասեք, որ ցեզ տանին հիվանդանոց եւ այդտեղեն կան չնեք Հիսուսին։ Դուք ցեր ոտքերով գնացեք Տիրոջը տան մեջ եւ ասեք, դեր ես քեզ պետք ունիմ։ Մի սպասեք մեռնի, որ երթակ, այլ դեսնեք, որ արդեն մեռնելու վրա եք, գացեք Տիրոջը տան մեջ եւ Հիսուսի ոտքերուն տակ ինգեք եւ ասեք, դեր ես քեզ պետք ունիմ։ Բոլորին արջև հավաս Հայրոսը։ Ինչ քաչասիրտ մարդ էր, անորմար դերը շատ մեծ օրդություն հրավ իրեն։ Քրիստոնյական հավատքը քաչության հավատք է, քրիստոնյական հավատքը նվիրման հավատք է, քրիստոնյական հավատքը այդ է, որ դու Հիսուսի համար բազմուրաստ ես, նույնիսկ քո եսդ ոչնչացնել, ինչ այլոց Հիսուսը ասավ, չէ այդ բանը, ան որ իր անձը չուրանար եւ իմ ետևես չի կար, ինձ արժանի չէ, հավասիկ այստեղ իր անձը այնքան ուրացավ, բոլորին արջև ինգա, բոլորին արջև ծրավ, ինչերը սինտերևս իր համար, այդտեղի բոլոր հրյաները ինչեր գսեին այդ մարդուն համար, բայց կարևոր չէ, աղջիկը մեռնելու վրա է, ինք ավելի կարևոր բան ունի, ինք կյանք կուզե, կյանք կուզե, եւ այդ կյանքը Հիսուս Քրիստոսի ոտքին տանն է։ Փառավոր վիդերը, փառավոր վիդերը։ Համար 25։ Մինչ Հիսուս իր հետ գերտա, գինը, որ 12 տարի արյունի դերադեսություն, դերադեսության մեջ էր, մի խոսքով արյունահոսության հիվանդություն ուներ, ու շատ նեղություն գրած էր, շատ բժիշկներ եւ իր բոլոր ունեցածը վատներ էր, եւ օգուտ մը չեր կդեր, հավալ ավելի սաստկացեր էր իր հիվանդությունը։ Երբ Հիսուսի վրայով լսեց, Եդևեն եկավ բազմության մեջ եւ անոր հանդերցին տպավ։ Այս կինը նախ, երբ քիչ իր մասին կմտածենք, կտեսնենք, որ այս կինը ունևոր կին էր։ Չեմ ասեր հարուստ, բայց ինչու՞ չէ։ Քանի որ բժիշկներու երթալը այն ժամանակ շատ սուղ բան էր, հանգ բան էր։ Այս կինը բժիշկներու կով անչափ կացեր է, որ նույնիսկ իր ունեցածը վերջացած է, իր դրամը, իր փողը վերջացել է։ Հարուստ կին, ջանցված կին, եթե քիչ ավելի երթանք կտեսնենք, որ այս կինը ջանցված էր, իբր գրնամս էլ այսպես գինը, որ հարկված է թաղամասին մեջ։ Ինչու գսեմ այս, քանի որ ինք չուզեց, որ մարդիկ իմանան, թե ինքն էր այդ հիվանդ կինը։ Արյունահոսության հիվանդությունը
Եվ դա ծվից քրկի գիրքի որ գարտակ 15-րդ գլուխ 19-ը սկսյալ արյունահոսության հիվանդությունը օրենքի հրյական օրենքի համապատասխան պետք է որ ան որ արյունահոսություն ուներ այդ գիները որ արյունահոսություն էին հերու պետք է մնային բոլոր գրոնական հավաքույտները հերու պետք է մնային մարտոցմե ոչ մեկուն պետք չէ տպնային եւ ոչ մեկը իրենց պետք չէ տպնար արյունահոսության հիվանդություն ունեցող գինը մենակ պետք է մնար մի քիչ փորոտներու նման մենակ պետք է մնար միջև հիվանդությունը վերջանար այս գնոջ հիվանդություններն են կամ գնոջ ամսական արյունահոսության մասին է խոսքը բայց ընդհանուր արյունահոսությունը գնոջ որ երբ ժամանակն էր ինք հերու պետք է մնար Եգեգեցիները, ավելի հավաքույտները, ժողովարանները, մարդոցը ընդանիքը պետք է մեգուսանար։ Եվ այդտեղ հեվդացիներու մեջ գրված է, որ երբ որ այդ գինը ովևէ մեգուն տպնար, այսպես մադը տպավ, այդ դվյալ անձը մեկ օր հերու պետք է մնար բոլորեն։ Մի խոսքով, այս գինը 12 տարի լավ լսեցեք, մեգամիս չէ, 12 տարի գչարչարվե մինագության մեջ քանի որ հրյական օրենքը թույլ չեր դար որ ինք ովևէ մեկուն տպնա իր հիվանդությունը քախնիկ բահած էր քանի որ եթե ինք ըսեր իր հիվանդության մասին շադեր բիդի այսպես մատնանշային իրեն ուրեմն ինքը որչապ կգնար հերու կմնար մարդոցմե բայց քախնի նաև չեր ըսեր իր հիվանդության մասին բացի այդ բժիշկներուն որ գերտար Եվ այդ բժիշկները չկարողացան իր հիվանդությունը բժշկել։ Գտեսնեք այս կնոջ ցավը։ Ոչ թե միայն արյունահոսության ցավ է, բայց այս կնոջ ցավը մեգուսացման ցավ է։ Այս կնոջ ցավը նույնիսկ չեր գրնար դաջար երտար աղոթելու հոգևոր ցավ է։ Հասկնակ, այս հիվանդությունը արգելած էր այս կնոջը։ Որ ինք հաղորդակցվեր մարդկանց հետ։ Որ ինք կնար դիրոջ դան մեջ, դաճարի մեջ Աստված պաշտեր։ Որ ինք ընկերություն ունենար, բարեկամություն ունենար, հարևանություն ունենար։ Արքիլած էր այս հիվանդությունը, որ այս գինը նույնիսկ շուգա երթար։ Հասկնակ ինչ ծանր էր այս գնոջ իրավիճակը։ Եվ այստեղ երբ գտեսնե Հիսուսի վրայով գսե լսեց, գսե Եդևեն եկավ։ Կարևոր է համարը, համար 27-ը։ Եդևեն եկավ բազմության մեջ։ Քանի որ արգիլված է։ Իրեն արգիլված էր բազմության մեջ կալ։ Ինքը Եդևեն եկավ եւ Հիսուսի համբերցին տպավ։ Ուրեմն քիչ առաջ ասի չէ, ան որ արյունահոսություն ուներ, եթե մեգումը տպնար, այդ մարդն ալ բիդի բիդի լար մեկ օր բիդի անվանվեր աղդոտ օրենքի համաձայն մեկ օր հերու պետք է մնար եւ եկավ Հիսուսի տպավ այդ վախը գնոջ որ Հիսուսի ինք բղձեց օրենքի առումով քանի որ որ մեկը արյունահոսությունն է մեկը գտնար գբղձեր այդ մարդուն ուրեմն ինք եկավ ուզեց բժշկվի լայո եկավ Հիսուսի հետևեն քախնի Բազմության մեջ ինք իրավունք չուներ։ Այսինքն ինչ քայլեր գնի։ Քիչ առաջ Հայրոսի մասին ասի, չէ՞։ Հիմա այստեղ գինը ավելի է։ Հայրոսը շատ քայլեր ունավ, որ Հիսուսի արջև ձուկ ծերը եւ չվախծավ ինչ պիտի ասեմ մարդիկ։ Բայց այս գինը շատ ավելին։ Ինք պետք է քարգոծվեր նույնիսկ, եթե քիտնային, որ ինք արյունահոսություն ուներ։ Եվ այս շապ մարդկանց մեջ եկեր է եւ բոլորին քսվել է, դբեր է։ Բոլորին բղձեր է մեկ խոսքով։ Եվ եկերը նույնիսկ Հիսուսին գտնա։ Գիտեք, պետք է ինք քարգոծվեր հին օրենքի Մովսեսյան օրենքի առումով։ Բայց նայեցեք ինչ կսե ինք զինք։ 28-ը։ Քանզի գսեր։ Մատթեոս գիրքը գսե այստեղի այս հատվածի համար գսե, քանզի գինը ինքը իր մեջ գսեր։ Իր մեջ, իր անձին մեջ գսեր։ Երբ այստեղ ուրեմն Եթե միայն անոր հանդերցին հանդերցներուն տպչիմ, պիտի բժշկվի։ Հայրոսը քիչ առաջ ինչ ասավ,
Դեր եգուր ցերկդ վրան դիր եւ պիտի ապրի ավասիկ նույն միտքը այս կինը գսե անոր մայս պատմությունը իրար հետ կրված է այս կինը գսե ես գիտեմ իմ սրտիս մեջ իմ խորքիս մեջ իմ ներսս որ Հիսուս բժշկող է ազատագրող է բրգող է ընդունող է Ինպես բիղձ արյունահոսություն ունեցող մարդկանց ալ գնդունի գիտեմ իմ սրտիս մեջ ով է Հիսուս պիտի բռնեմ իմ սրտիս մեջ ես տեսել եմ հոգևորապես որ փտնեմ պիտի բժշկվեմ նայեցեք հավատքը այս կնոջ եւ այդ հավատքը որչապ ռիսկ կնե այս հավատքին վրա սիրելի քուրի եղբայրներ հավատքը ռիսկ է Հավատքը ռիսկ է, դու դուդ նստած դեղդ հավատացյալ չես կնարնալ, ռիսկ մի դառնես, հավատքի քայլեր մի դանես, հավատքի խոսքեր մի դնես, հավատքի քայլեր մի դնես ներողություն խնդրելով, հավատքի քայլեր մի դնես սիրելով, հավատքի քայլերն էլ մի դեն ունենաս աղոթելով, հավատքի քայլեր մի դնես կաս ծարայելով, հավատքի քայլեր են ասում, հավատքը ռիսկ է, դու դուդ նստելով կոմֆորտիտ մեջ հավատք չես կնար կորզածը, հավատքը պետք է հարվածվի դեղմը, որ հավատքը յետ վերադառնակես բդուղներով եւ օրտություններով ավասի գինը հավատքը ռիսկ կնե եւ գսե երբ եկավ տբավ շուտ մը իր արյունին աղբյուրը ծամկեցավ եւ իր մարմինին մեջ իմացավ թե դանչանքներեն բժշկվեցավ գսեր սրտի մեջ երբ որ ես երթամ դրտնամ պիտի բժշկվեմ հավատքը ռիսկ կնա չբայց մարդու մեջ եկավ ռիսկ արա որ իրեն միտք արգոցեն ռիսկ արա որ իր մասին ինչեր պիտի ասեն ռիսկ արա որ ինքը այս բոլորին մեջ Հիսուս նույնիսկ պիտի հանդիմանա իրեն բայց ինքը ասավ կարևոր չէ ես Հիսուսի պիտի երթամ գնախնդրեմ Հիսուսի երթալ քան թե Հիսուսը հերո մնալ քիչ առաջ ասածիսպես գնախնդրեմ դիրոջ տան մեջ դիրոջ ժողովրդի մեջ գողքինը լամ եւ խոստովանին եւ կամ դու նույնիսկ մեղավոր նույնիսկ հիվան նույնիսկ ինգած կամ դիրոջ առաջ Հոնլամ կանտե մենակ դունը չարչարվիմ, քանի որ այսպես կամ այնպես իմ մինագուստյունս ինձ չի բժշկելու, ինչպես այս կինը օգուտ մը չեղավ, օգուտ մը չգա քեզի քո դունը նստելով, օգուտ մը չգա քեզի մենակ մնալով, օգուտ մը չգա քեզի քո հավատքդ քեզի բահելով, օգուտ մը չգա քեզի քո հավատքիդ մեջ դու մինակ մնալով, դու պետք է կաս տիրոջը ներգայության մեջ, այնտեղ է քո բժշկությունը։ Գացեք ասեք այս սիրելիներ այդ մարդկանց որոնք այսօր դունը նստած գսեմ պետք չունեն եկեղեցի երթալու պետք չունեն դիրոջ տան մեջ մտնելու գացեք ասեք այդ մարդկանց համար վատ բաներ կսպաղվի կսպասվի չեն գրնար օգուտ մը չգա քեզի քո մենագության մեջ մնալով քո օգուտը քո եկեղեցին մեջն է քո օգուտը քո ժողովրդին մեջն է քո օգուտը Հիսուս Քրիստոսի ոտքին դագն է քո օգուտը եւ ո դիրոջ ներգայության մեջ դեր գխոսի քեզ եւ իր ժողովրդին եւ դու այդտեղ ես Верчи верчо ասեմ ցես թե Հիսուս քեզ երգին պիտի չդանի Հիսուս պիտի դանի իր եկեղեցին եւ եթե դու եկեղեցին մեջ ես իր հետ միտելես ադալս եմ միշտ կսեմ նորեն կսեմ սիրելի քուր եղբայրներ այսօր հագարագություններ կան ինտերնետային զումային եկեղեցիներ կան այսօր մարդիկ եկեղեցիներով ինտերնետներով եկեղեցի գշնեն հերու մնացեք սիրունջի դադարյալ չէ սուբկրային չէ դերը քեզ գուզե որ դու իր ժողովրդի մեջ լաս քան այնտեղ օգուտ պիտի գա քեզի քո օգուտը դու նմենակ նստելով չէ այսօր մարդիկ ճաշտամունքներ գնեն ճաշտամունքներու գերտան իրենց դանկով եկեղեցի գա բայց չեն երթան ճաշտամունքներ գնեն ինտերնետով քիշերանոցով նստած ճաշտամունք գնեն սիրելի քուր եղբայրներ ուր հասել ենք ուր հասել ենք հասկնակ է որ սուբկիրքը գգարտանք դանդրադառնանք որ բոլոր այս տեխնոլոգիան կկործածեն շատ մահովներ գսեն մե տեխնոլոգի է պետք է կործածենք այո բայց սահման գա Սահման գա կորզածելու դու չես գնա սատանայական կորզիկները կորզածես դիրոջ կորզին մեջ այդ կորզիկները պիտի կորզածես դիրոջ կորզի սահմանին մեջ նայեցեք հիմա ես ասեմ ինտերնետով ցեզ հետ կխոսիմ չէ բայց ես ինտերնետով երբեք եկեղեցի չեմ ըներ ինչու քանի որ սուբկրային չէ ինտերնետով քեզ կքաչարեն որ քո եկեղեցի հիտ մեջ քո եղբայր քույրերով քո եկեղեցի հովիվներուն հետ միասին դու մեծնաս օրտնես եւ օրտնվես Կոդան մեջ օգուտ գա դիրոջ դան մեջ եւ օրգաս
իմ ծառայությունը, ճշմարտության խոսքի ծառայությունը, ցեզ ճշմարտության խոսքը փոխանցելն է, որովհետեւ այդ խոսքով դուք ծաղկեք ձեր դուներուն մեջ, ձեր ընտանիքներուն մեջ, ձեր ժողովուրդներուն մեջ, ձեր բարեկամության մեջ, մեր հայ ազգը ծաղկի դիրոջ խոսքի դամացել։ Եթե միայն անոր հանդերցին թպչին բիդի բժշկվիմ եւ շուտ մը բժշկվեցավ, դանդչակներն ազատվեցավ։ Ավասիկ համար 30։ Եվ Հիսուս քիծավ թե զորությունն իր մեջ ելավ։ Փարցավ բազմության մեջ եւ ասավ. ով տպավ իմ հանդերձներուս։ Աշակերտները զարմացան, ասին գտեստես թե բազմությունը քեզ գնեղե ու գսես ով ինձ տպավ։ Իսուս իր փոլորդիկը նայեցավ, որբեսի այս բանը ընողը տեսնե։ Հիսուս տեսավ, հասկացավ, հավատքի քայլը ատկնոջ։ Սիրելի քուր եղբայր, Աստված քո հավատքի քայլը կտեսնե։ Քախնի չի մնար իրեն համար։ Ամեն ինչ կանգնեցուց Հիսուս։ Այդ բազմությունը կանգնեցուց։ Նույնիսկ Հայրոսին դունը գնալը կանգնեցուց։ Այդ աղջիկը պիտի մեռներ։ Շուտ պետք է երթար, որ բժշկեր, բայց կարևոր չէ Հիսուսին, այդտեղ մեկը կար, որ ճշմարիտ հավատք կործածեց։ Հիսուս պետք է վարձատրեր այդ մարդուն։ Եկեղեցիներում մեծ շատ հավատացյալներ կան, բայց քիչ հավատք կործածողներ կան։ Շատ բազմություն կա Հիսուսի հետևորդներ, բայց նայեցեք մեկ այս կինը հավատք կործածեց։ Գանչվածները շատ են, ընդդրվածները քիչ։ Այս կինը այսպես բազմության մեջ միայն ինքը գանկնեցուց Հիսուսի իր ծրագրեն։ Գրնակ երևակայել այդ մեծ բադիվը, իր հավատքը Հիսուսի ամբողջ ընտածքը, այդ բազմության ամբողջ ընտածքը գանկնեց, քանի որ Հիսուսը մեկը գա այստեղ, որ իրական հավատք ունի։ Մեկը գա, որ իր հավատքը կկործածե մինչև վերջ։ Մեկը գա, որ ռիսկ ունի իր հավատքին համար։ Մեկը գա, որ իր հավատքը principle է։ Մեկը գա, որ իր principle-ը իր սկզբունքը, իր մեջ առաջ կերտա։ Այդ մարդուն համար ես պիտի վարձադրեմ, պետք է գանկնեմ եւ տեսնեմ նա իմ ով է։ Եվ այստեղ գինը գսե վախծավ եւ թողած։ Գիտե՞ք ինչու։ Քանի որ ինքի դեր, որ իր արյունահոսություն պատճառով, արյունահոսության պատճառով ինք իրավունք չուներ այնտեղ գալու։ Եվ ինք ասավ, արդյոք Հիսուս բիդ հանդիմանեսիս, քանի որ ես ղևդացված օրենքին համաձայն չեղա։ Արդյոք Հիսուս փարիսեցիներու նման ինձ պիտի անարքե, ինձ պիտի հանդիմանե, ինձ պիտի մեղադրե, քանի որ ես օրենքին համաձայն չրի, ես հավատքի համաձայն քայլեցի։ Եվ գինը վախծավ եւ թողած, վասնզի քիդեր, թե իրեն ինչ եղավ, եւ եկավ անոր, նայեցեք ինչ քեղեցիկ այստեղ, եկավ Հիսուսի առջև, ինգավ մեմեւս, ինչպես Հայրոսի հայրը, Հայրոսը ներողություն, ինգավ եւ բոլոր բաները շիդակ անոր սավ։ Ահա վասիկ խոստովանությունը։ Բոլորին առջև, դիրոջ ներկայության մեջ, ավասիկ նորեն եկեղեցին, բոլորին առջև, ինչ որ է, ինչ որ մտածեց, ինչ վիճակ է, որ գանցներ, ինչ վիճակ է, որ անցավ, ինչ բան որ բադայեցավ իրեն, բոլորին առջև գանկնեցավ եւ խոստովանեցավ։ Ուր են այս հավատացյալները այսօր։ Ուր են խոստովանողները ժողովրդին առջև։ Ուր են այդ մարդիկը, որ գսեն Տեր ողորմե ինձի։ Ուր են այդ մարդիկը, որ հոգ չեն ներ իրենց եսը բարձրացնելու, այլ բոլորին առջև պատրաստ են խոնարվելու։ Մենք չէ՞ որ հավատացյալ ենք, չէ՞ որ գսենք, որ մենք քրիստոնյա ենք։ Ուր է, ուր են այդ քրիստոնաները։ Այսօր ինչեր գլսենք նախ Հայաստանի մեջ, քաղաքական վիճակները, ամեն հոգևորականները մեջտեղ ելած, նստեր են, գխոսին, գբորան, գգանչեն։ Քաղաքականությունը ուրիշ տեսակ, հոգևորականությունը ուրիշ տեսակ,
սպյուրքի մեջ նույն պատմությունը, մեր դարբեր եկեղեցիներու մեջ նույն պատմությունը, ուր են անոնք, որ գսեն մենք Հիսուսի հետևորդներն ենք, քանի հոգի գա Հիսուսի հետևորդը, այս չափ լեցուն բացմության մեջ մեկ գին, մեկ հավատք։ Եվ Հիսուս ավասիկ հսավ այդ գնոջ, աղջիկ, քու հավատքդ քեզ բժշկեց, քնա խաղաղությամբ եւ բժշկվիր քու դամչանքներդ։ Գնոջ հավատքը ազատագրեց գնոջ իր ֆիզիկական արյունահոս հիվանդությունեն։ Բայց Հիսուսի հրամանը, որ գսեք քնա խաղաղությամբ, այստեղ դվավ երկուղություն, խաղաղություն իր սրտի մեջ, հոգին մեջ, որ Աստված կսիրեզ ինք, Աստված չի դատաբարդեր։ Իսկ երկրորդ, երբ գսեք բժշկվեք քո դանչանքներդ, Հիսուս ազատագրեց այդ գնոջը իր 12 տարվա դանչանքներեն, իր մեգուսութենեն, իր մենագութենեն, այդ գինը ամեն ինչ կորսնցուց, բայց կդավ Հիսուսը, ամեն ինչ կորսնցուց, բայց կդավ իր ազատագրությունը, ամեն ինչ կորսնցուց, բայց կդավ իր խաղաղությունը, եւ ահավասի, որ գսե Հիսուս քնա, այդտեղ նոր ուղություն գտա այդ կնոջ, չեմ գիտեր ինչ եղավ այդ կնոջ, արդյոք սկսավ հետևելու Հիսուսի, չեմ գիտեր, բայց այստեղ Հիսուս նոր բադուհանգը բանա իր ցանկին մեջ, նոր ուղություն գտա այդ կնոջը պարզապես, քանի որ գինը իր սրդին մեջ շիտակ բանա ասավ։ Կուր եղբայրներ, մեր շարժարիտները մեր սրդերուն մեջ, մեր շարժարիտները մեր ապական կրնամ նորոգել, գեղձավոր մի լակ, հոգևոր խոսքեր մի խոսի, որ սիրտը այնտեղ չէ, այս գինը իր շարժարիտը, իր սիրտը հիմնեց Հիսուսի վրա, եւ ահավասիկ Հիսուս ազատագրեց ինք իր դժվարութենեն, բայց նաեւ իր համար ապակա բացավ, բարձավես, քանի որ անգեղձ էր։ Հալելույա։ Երանի քիչ ավելի անգեղձ լայն Աստծո հետ, եւ նաեւ ինչու՞ չէ իրարու հետ։ Երանի քիչ ավելի անգեղձ լայն առանց հաշիվներ ընելու, Աստված անգեղձը գսիրե։ Ուր ես դու։ Դու ուր ես քո հավատքիդ մեջ։ Հիսուս Քրիստոսի համար ոչ պատրաստ ես մեղադրվելու, հարվածվելու, հալածանքվելու, որ չա պատրաստ ես հավատալ, եւ ինչու՞ չէ հագահոսանքը լալ։ Շատեր այսօր հեշտ հավատքի մեջ են, շատ քիչեր կան ռիսկի հավատքի մեջ։ Հանգիստ հավատացյալներով լեցուն են այսօր կոմֆորտի մեջ։ Իմ ցավս այսօր ասել եմ, նորեն գսեմ, այն հավատացյալներն են, որոնք դեր Հիսուս կսեն, բայց իրենք կորոշեն, երբ պիտի ծառայեն, երբ պիտի երթան, երբ պիտի նստին, երբ եկեղեցի պիտի չկան, երբ եկեղեցի պիտի կան, իրենք են որոշողը։ Ընդրության առաջ դերը գտնեն, իրենք հանգիստը կփնտրեն։ Ինչպես ընեմ, որ շատ չի հոգնիմ այսօր, եւ այդ նույն մարդը գսե դեր Հիսուս, իմ համար ցավալի է, եւ կգարձեմ, որ դիրոջ համար ցավալի է, քանի որ խոսքը մեզ այդ ցույց կտա։ Ահավասիկ Հայրոսը եկավ Հիսուսի ոտքին տակ, ռիսկ արավ, այս կինը Հիսուսի ոտքի տակ ռիսկ արավ, գնոջը ասավ, քնա խաղաղությամբ բժշկված ես, եւ հիմա կանք Հայրոսին, նայեցեք, երբ ինքներ գխոսեր ժողովարաբեդին դունեն, ոմանք եկան եւ ասին, աղջիկը մեռավ, ալ ինչու վարդապետը գհոգնեցնես։ Հիսուս ըսված խոսքը լսելուն պես ժողովրդապետին ասավ, մի վախնար, միայն հավատա։ Մի խոսքով Հիսուս հիշեցուց Հայրոսին, Հայրոս, քիչ առաջ հավատքով եկար, չէ՞ ինձի, այդպես մնա, մի շարժիր, մի վախնար, լսածներուդ մի նայիր, մնա հավատարիմ քո պարզ հավատքին։ Սիրելի քուրի եղբայրներ, ցավալին այսօր այդ է, որ շատ մահ հավատացյալներ լավ գսկսին իրենց հավատքի ցանկը, բայց ընթացքին բաներ մը գլա, փոփոխություններ գլա, թուղթի, դունի, դրամի, կորձի,
Շատեր գամուստանան, շատեր ընկերուի գտնան, ընկեր գտնեն, նշանած գտնեն, ամուսին գտնեն, թորնիկ կունենան, զավակ կունենան, մեկ խոսքով, փամբը գլա ընթացքին, որ այդ մարդուն այդ շիտակ հավատքը, այդ բարձ հավատքը գխախտվի և գտարնա աշխարային հետևորդ հավատացյալը։ Հոս այստեղ Հիսուս սկսե հայրոսին, հայրոս, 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 քիչ առաջ կհիշես ինչ ասիր, եկիրույմ դունս, ցերկդ վրան տիրև պիտի ապրի, կհիշես այդ հավատքը, կհիշես, որ բոլորին առջև ձունգի եկար ռիսկ արիր, կհիշես, կհիշես, մի խախտվիր, մի խախտվիր, լուրը եկա, որ աղջիկդ մերեր է, մի խախտվիր, մնա քո հավատքի մեջ, քո գոչումի մեջ, քո գեցվածքդ մի փոխեր, քո վստահությունդ մի փոխեր, Ո սրդի ցավով գսեմ այս սիրելի քուր եղբայրներ, քանիներ եկեղեցի եկան եւ հետո կացին, քանիներ լավը սկսան լավ խոսքերով, հավատքի խոսքերով, այսօր այստեղ չեն, ինչու խախտվեցան, խախտվեցան, քանի որ լսեցին բաներմը, քանի որ հետաքրքրվեցան ուրիշ բաներու, քանի որ իրենց սիրտը դարավ ուրիշտեղ, քանի որ սատանան եւ աշխարը գլեց իրենց կամած կամած, իրենք հավատքը խախտվեցավ, այն մարդիկը որ գսեին, հովիվ, ես այս տանը մեջ պիտի մեռնիմ, այս տանը մեջ պիտի մեծնամ, այս իմ դունն է, այս իմ եկեղեցին է, ես պիտի ծառայեմ միջև կյանքիս վեճ, այսօր չգան, ինչու, քանի որ փամը եղավ եւ խախտվեցան։ Ուր էր հավատքը։ Այս եւ իմ փորձառության մեջ կխոսիմ, վստահ դու գալ ունիք այդ փորձառությունը։ Ուր էին։ Նույնիսկ Հովհաննես Առաքյալը ունեցավ այդ փորձառությունը։ Ասավ մեզ մեջ ելան, բայց վերջ-վերջո տեսանք, որ մեզ մեջ էին։ Մեր հետ էին, բայց սրդերնին մեր հետ չէր։ Հավատնին հաստատ չէր դիրոջտան մեջ։ Մեր հետ էին, բայց մեզ մեջ էին։ Մեզի հետ էին, բայց իրենց սիրտը մեր հետ չէ, եւ թողեցին գնացին։ Հոս Հիսուս գսե մի վախնար, հայրոս մի վախնար, միայն հավատա, հիշե հավատքդ, հիշե հավատքդ, հիշե խոստումներդ, հիշե ինչ որ լավ դերը քեզ համար, ինչ որ դու ես որոշել դիրոջ արջը։ Այդ քանիներ, որ ջրով մգրդված են, այդ մարդիկը, որ ջրով մգրդվեց, անջրոյ մուտքի անդ մեջ եւ որ կմգրդվին գսեն, դեր իմ յանքս կոնն է, ինչ որ լինի միտ ծարայեմ դիրոջը։ Ուր են այսօր։ Ուր են այսօր։ Իրենց առաջին հավատքը թողեցին, ախտվեցան իրենց հավատքին մեջ, քանի որ փամը եղավ։ Միլիոն տեսակ բաներ գրնա Ալլահ քո եղբայրներ։ Ամեն մեկուսալ գրնա բադայի։ Ինձ յար բադայի։ Ամեն օր ես գրնամ իմ հավատքս, փագեմ, թողեմ գնամ։ Անչափ բաներ գբադահի, անչափ բաներ գլսենք, անչափ բաներ մարդիկ գհասցնեն քո աղանչիդ, որ գսես ինչ պետքա հովի վրանք, ինչ պետքա քարոզիչ լանք, ինչ պետքա հավատացյալը լանք, թողենք գնանք։ Գրնան գսել։ Բայց որ դու գիտես ով է դերը, եւ որ դու գիտես ինչ հավ դերը, եւ որ դու գիտես ինչ է դերը, եւ որ քո սուրբ հոգի ներկործությունը, ո՞նց կրնաս թողել այդ տիրոջը։ Ինչպես կրնաս թողնել այդ Հիսուսի եւ գնալ այս աշխարհ։ Անորմալ դերը միշտ գսե։ Մի վախնար, մի վախնար։ Մնա հաստատ, մնա հաստատ, մնա հաստատ, մի վախնար, հավատք ունեցիր, մի վախնար, միայն հավատա։ Ալելույա։ Համար 37։ Եվ մեկը թող չդվավ, որ իրեն հետ երթան միայն Պետրոս, Հակոբոս եւ Հակոբոսին եղբայրը Հովհաննես։ Հիսուս 3 հոգի իր հետ տարավ, ուրեմն ժողովրդի այդ բազմության մեջ Հայրոսը, որ եկան Հայրոսին ասին, որ աղջիկը մերավ, Հայրոսը, Հիսուսը եւ 3 աշակերտները, 5 հոգի։ Կացին այդտեղ, մնացածները չեգան, Հիսուս չփերավ մնացածներուն։ Գսեմ ցեզ ինչու, բայց զարմանալի չէ։ Ինչու փոլորով չկացին։ Հովհաննես Հակոբոսը, Հովհաննես Պետրոսը եւ Հակոբոսը, այո, այս 3 աշակերտներն են, որ Հիսուս իրենց նաեւ դարավ այլագերբության լերը, եթե գիհիշեք, եւ նաեւ Գեցամանեի բարձի մեջ մի քիչ ավելի հերու դարավ իրենց, իր հետ մնալու համար, իր հետ աղոթելու համար։ Քուր եղբայրներ, կարևոր է, որ մենք լսենք եւ գիտնանք, որ դերը մտերիմներ գուզե։ Դերը հավատարիմներ չուզեր։ Դերը ծառայողներ գուզե, դերը աշակերտներ կփնտրե։ Այդ մարդիկը, որ սրդով կապված են Տիրոջը, քանի որ դեր այդ մարդկանց գուզ ավելի խորունգ բաներ ցույց տալ, ավելի խորունգ բաներ սորվեցնել,
դերը գուզ այդ մարդկանց ավելի խորունգ բաներ բարձրացնել։ Հայտնության կրկին առաջին համարը գսե եւ դերը իր ծառայողներուն գուզ է հայտնել եւ հայտնեց։ Դերը գուզ է քեզ եւ ինձ ավելի մտերիմ դեղ դանել մեզ, որ այդտեղ հայտնե, հայտնե, հայտնե խոսքը։ Ցույց տա մեզի իրականությունը, ցույց տա մեզի ճշմարտությունը։ Եվ ավասիկ 3-ը իր հետ տարավ, ներս մտավ, ժողովար դունը մտավ ուրեմն, հաստերով դեսավ սաստիկ լացողներ եւ անշուշտ լսեց աղաղակներ։ Ինչու՞, քանի որ այդտեղ մարդիկ գային, որ իրավիճակին գնային եւ գուլան։ Հավատք չկա։ Ինչ կտեսնեն անոր վրա արցականք են։ Շատ մարդիկ այսպես են։ Մարդ առանց այսպես է։ Գարցականք է, ինչ բան որ լսեց, ինչ բան որ տեսավ, բայց հավատացյալ այդպես չէ։ Նայեք Հիսուս է, որ գմտնեք ձեզ ինչու խրովեր եք համար 39-ը։ Ինչու գուլակ։ Աղջիկը գսե մեռած չէ, հավագը կդանա։ Հիսուսի նայվածքը, Հիսուսի ակնոցը դարբեր է մարդկանց ակնոցեն։ Աշակերտները, որ իր հետ էին, դեսան, որ աղջիկը մեռած է։ Եվ բոլորը դեսան, որ մեռած է։ Բայց Հիսուսի ակնոցը դարբեր է։ Հիսուսի նայվածքը վիճակին դարբեր է։ Աշակերտները պետք է սորվեին Հիսուսի պես տեսնել վիճակները։ Հիսուսի աշակերտը Հիսուսի պես կտեսնի, Հիսուսի պես կմտածի։ Սիրելի քուրի եղբայրներ, այդպես չենք, բայց այդպես պետք է լինենք։ Մեր աղոտքի նպատակը այդ պետք է լինա։ Դեր, քո պես մտածեմ, քո պես տեսնեմ հարցը։ Նույնիսկ մարդկայինով այդտեղ մտնոլորտը ստեղծված էր, գիտեք, երբ որ մեկը գմերներ, արևելյան երկիրները հիմա այդպես է, երբ որ մեկը գմերնի, արագ մլացողները գբերեն, որ մի քիչ մտնոլորտը ստեղծեն, լալու։ Լալու մտնոլորտ, սուքի մտնոլորտ եւ հрьяաներն ալ այդպես էին։ Ուրեմն այդտեղ մտնոլորտ կար սուքի, լալու, ցավի, վայ, աղջիկը 12 տարեկան, մերա, վայ, վայ, ինչ պիտի լա։ Գիտեք այսպես, ձնողներուն ալ գուկանգսեն, վայ եւ այլն, գիտեք այդ բոլոր բաները, չեմ ուզեր երկընցնել, բայց այդպես բաներ կան։ Բայց Հիսուս եւ կմնա, կարծեք նորմալ, ասե ի՞նչ կա։ Ինչու գուլակ։ Ինչու խրովեր եք։ Աղջիկը մեռած չէ։ Աղջիկը կքնանա։ Թող դեր մեզ սորվեցնե իր նայվածքը վիճակներում, որում մեջ են գանցնիս։ Այդ վիճակներում, որում մեջ են գանցնիս, աղոթե որ դեր քու նայվածքով նայիմ հարցին։ Շատ բան գրնա փոխվի։ Բայց եթե բանը չփոխվի նույնիսկ, դու դիրոջ հետ անչափ կապվիր։ Ինչպես կհիշեք Փոթորիկի պատմությունը անցյալ շաբաթ։ Անչափ դիրոջ կող կեղիր, որ Փոթորիկին մեջ իր հետ հանգստանաս։ Անչափ դիրոջ հետ եղիր, որ իր նայվածքը ունենաս եւ իր խաղաղությունը հագնիս վրան։ Սիրելի քուր եղբայրներ, մեր խնդիրը այդ է, որ մենք ինչ որ գլսենք, ինչ որ գտեսնենք, ինչ որ գզգանք, այդ բոլորին թիմաց արցական կուտանք, բախի, մտահոգության, փարգության։ Թող դեր մեզ օգնե, որ մենք վիճակին նայինք, ինչպես Հիսուս կնայի, եւ հանդարդինք։ Ասեմ ցեզ, մենք մեր ցերկերով չէ, որ պիտի փոխենք հարցը։ Դերը պիտի փոխի մեր հարցերը։ Մեր մտահոգությունը բանի չի ծառայեր։ Բացի մեր մազերը գերմկտան եւ գնեղանանք եւ գիշերներ լավ չեն կնանալ։ Բայց երբ տիրոջը կհանցնենք, երբ տիրոջը հեդենք, երբ իր խոսքերը կլսենք այդ իրավիճակին մեջ, երբ իր նայվածքը կհասկանանք, իր սիրտը կհասկանանք այդ իրավիճակին մեջ, դարբեր է։ Մեր մեջը դարբեր է։ Մեր ներսը դարբեր է։ Եվ ավասիկ նույնիսկ ծաղրերին Հիսուսին, ծաղր գնային Հիսուսին,
բայց ինքը ամենքը դուրս հանեց իրեն հետ արավ մանուկին հայրն ու մայրը եւ երեք աշակերտները եւ մտավ սենյակ Հիսուս բոլորին դուրս հանեց ծաղ ըռնողներուն չհավատացողներուն հագարակ եղողներուն խաղաղությունը խանգարողներուն աշխարհային մտնոլորտ բերողներուն Սիրելի քուրի եղբայրներ, սորվեցեք ձեր ցանկեն դուրս հանել այդ մարդիկ, որ ցեզ գխանգարեն ձեր հավատքին մեջ։ Դժվար է ինչ որ գսեմ։ Դժվար է շատեր կրնակ սխալ հասկանալ, բայց երբ ես ծիրոջը մոտ եմ, երբ որ ես կուզեմ ծիրոջը խոսքը լսել, ծիրոջը ցայնը լսել, ծիրոջը նայված կունենալ, Դիրոջը սիրտ ունենալ, ես պետք է շրջապատվեմ այդ տեսակ մարդոցով, որ իրենք ալ իմ նման դիրոջը սիրտը կփնտրեն։ Եվ ես շրջապատվեմ այդ մարդոցով, որ ամբիանս մտնոլորտ, ինչպես ասենք, մտնոլորտ կփնտրեն, սուքի մտնոլորտ, մարդկային մտնոլորտ, զաղրնելով, փամփասելով, այդ մարդոցով ես դիրոջը ցայնը չեմ լսեր։ Եթե դու գշրջապատվես այդ մարդոցով, որ միան գփամփասեն, միան գխոսին, միան գխոսին հագարակություններ եւ այլն, դու դիրոց ցայնը բիդիչի լսես։ Կնա շրջապատվիր այդ մարդոցով, որ քո նման դիրոց սիրտը գուզեն փնդրել, դիրոց ցայնը գուզեն լսել, դիրոց կողքին գուզեն լալ, դիրոց փապակը, դիրոց կամքը գուզեն գիտնալ, այդ մարդոցով շրջապատվիր։ Գտեսնեք, քուր եղբայրներ, հավատացյալ աշակերտ լալը հեշտ բան չէ։ Գամքի դերբի դերլաս ռիսկ մի դնես հավատքի մարդ մի դնաս նստած դեղը դու հավատքի մարդ չես կրնարան դու քե զանգողին պատասխանելով հավատքի մարդ չես լար քո դունը եգողին դուրը բանալով հավատքի մարդ չես լար դու պետք է որոշես քո ընտածքը պետք է որոշես այդ մարդիկ որ քո հետ կդանիս նայեցեք Հիսուս ինք որոշեց երեք հոգին մի պետք է որոշես որուն հետ պիտի քայլես մենակ չես վստահ մենակ չես կարող Դու եւ Հիսուս չգա, բայց դու Հիսուս եւ աշակերտները ասել է եկեղեցին։ Պիտի որոշես շրջապատվես այդ մարդուցով, որ քեզ գտանին առաջ։ Այդ մարդիկը, որ քեզ գսորվեցնեն ծիրոջ խոսքը, անխարտա խոսքը։ Սիրելի քուրի եղբայրներ, ահավասիկ մեզ ինչեր գսորվեցնա այսօրվա մեր խոսքը։ Օրդյալը լա մեր դերը։ Հայրն ու մայրն ու եւ երեք աշակերտները իրեն հետ ներս մտան, հոն ուր մանուկը բարգա ձեր։ Անշուշտ եւ որ գիտեք եւ որ գմերնեին մարդ եւ գմերներ սենյակ կտնեին գբարգեցնեին կսպասեին միջև թաղումը ինչպես այսօր մեր դարբեր երկիներում մեջ նույն բանը գլա մանուկին ցերկեն բռնելով Հիսուս ասավ անոր դալիտա գումի ասել է աղջիկ ոտքի ել իսկ այն աղջիկը ոտքի ելավ եւ գքալեր վասնզի 12 տարեկան էր դեսնողները շատ ապշեցան անոնք որոնք քիչ առաջ կձաղրեին հիմա ապշելու սկսան անոնք որոնք կքանկադեին հիմա ապշելու սկսան մի վախնար Հիսուսի հետ եղիր Հիսուսի քայլերով քայլե օրը այսօր որ քեզի գանից են այդ մարդիկը գտեսնեն քո Հիսուսի հետ լալը օրը այդ մարդիկը գուքան դուն մի մտա հոգվիր ով ինչ կսե քո մասին ով ինչ կսե ով ինչ կուզեսել դուն գլուխդ մի օգնեցներ դու Հիսուսի հետ մնա Հիսուսի աշակերտներուն հետ դու փորձի աշակերտության մեջ մնալ դիրոջ զգամքը սորվիլ դիրոջ կամքին համացան քայլել այդ մարդիկը որ այսօր քեզի հագարակ են Ին աստված անոցով գսպաղվի դուն հոգիներ։ Ամեն։ Եվ Հիսուս սաստիկ բադվեր դվավ անոնց, որ մարդ չգիտնա այս բանը։ Եվ ասավ, որ անոր ուդելիկ դան։ Մարդ չիմանա այս բանը, անշուշտ գիտեք ինչու, որ չլատե Հիսուսի ընդունին միայն բժիշկ կնող հարություն դվող մարդ։ Հիսուս բժշկող եւ հարություն տվող մարդ չէր միայն։ Ինքն նաեւ մարգարե էր, թագավոր էր, կահանայաբեդ էր եւ աստված էր։ Ուրեմն, գիտեք, անոնք շատ մտեղեր ավետարանին գրված է, որ Հիսուս իրենց հանդիմանեց ասելով՝ «Չսեք այս բանը մարդկանց»։ Բարձրավես որ սխալ կամ գիսադ դեղեցություն չդրվի։ Հիսուսի մասին։ Այս կարևորը մեր ավետարանչության մեջ, որ չլաթե մենք գիսատ տեղեկություն տանք մարդկանց Հիսուսի մասին, մենք պետք է սորվինք Հիսուս Քրիստոսի էության մասին, ով է, ինչ ըրավ, որ շիտակ եւ գադարյալ ճշմարիտ ճիշտ տեղեկություններ տանք մարդկանց եւ ոչ թե գիսատ բրատ այսպես կես-կես բաներ։ Ուդերիկ տվեք այդ աղջկան։
նորմալ է, մեռած էր, հիմա կյանք առավ։ Հոգևոր ձևով, երբ որ ես կաբաշխարեմ, երբ որ ես վերստին կձնվիմ, կյանք կունենամ, եւ երբ որ կյանք կստացա, դերը գսե, գեր երկնային մանանայեն, ուդերի կտվեք, սորվեցուցեք, տիրոջ խոսքը տվեք, մարդը որ վերստին կձնվի, պետք է որ դիրոջ խոսքը ուդե։ Անոր համար այսօր այս ժշմարության խոսքի միտքը այդ է, որ դու դիրոջ խոսքը պետք է ավելի ուդես։ Փառավորվի դեր այս գեղեցիկ խոսքին համար։ Հալելույա։ Փառք դիրոջը։ Շարունակենք մի քանի համարներ եւս 6-րդ գլխեն, եւ այդպես կվերջացնենք։ Անգե ելելով գնաց իր երկիրը, Նազարեթ։ Իր աշակերտները իր յետևեն կացին։ Այստեղ գսենք նորմալ է։ Աշակերտը Հիսուսի հետևեն գերտա։ Աշակերտը ուրիշներուն հետևեն չէր դար։ Եթե աշակերտ ես, Հիսուսի եւ իր խոսքի հետևեն մի դերտաս։ Եթե աշակերտ ես, Հիսուսի խոսքի դամացայ մի դկալես։ Իր հետևեն մի դերտաս։ Ուրիշ բան չունի սնելիք։ Սիրելիներ, այդտեղ են գերևնա։ Ով աշակերտ է եւ ով այսպես հավատացյալ հյուր է եկեղեցիներուն մեջ։ Դու քեզ քննե։ Դու քեզ քննե։ Իս աշակերտները յետևեն կացին, շաբաթ օրը հասավ, սկսավ ժողովարան մեջ սորվեցնել, շատերը լսելով գը զարմանային եւ գսեին, ասիգա ուրգե ունի այս բաները եւ այս ինչ իմաստություն է ասոր դրված, որ այսպիսի հրաշներ գլանանոր ցերկով, ասիգա հյուսնը չէ, ադաղծակորձը չէ, Մարիամի որդին, Հակոբոսին եւ Հոսեփին եւ Հուդայի եւ Սիմոնին եղբայրը ու ասոր քույրերը հոս մերկովը չեն։ Անոր վրայով գկայթաղեին, բայց Հիսուս սավանուց։ Մարգարեմը ոյև է դեղ անբադիվ չէ, բայց միայն իր երգրին եւ իր ասկականներուն եւ իր դանո մեջ։ Եվ Հիսուս չեր գրնարհոն հրաշք ընել։ Միայն քանի մը հիվանդներու վրա ցերկ դրավ բժշկեց զանոնք, ինք անոնց անհավատությանը վրա գզարմանար։ Եվ շրջակայք յուղերը բդդելով գսորվեցներ։ Մենք արդեն երրորդ գլխում մեջ դեսեր էինք, որ Հիսուս իր եղբայրները, իր քույրերը, իր մայրը եկան եւ իրենցին, որ ես ինչ կնես։ Հոսալ ժողովուրդը գսեց Հիսուսը, մեզ Մարիամին դղան է, եղբայրները, քույրերը մեզ հետ են։ Մենք գիտենք որտեղ են եկած Հիսուս։ Մենք գիտենք ով է Հիսուս։ Մենք իր ընտանիքը գիտենք։ Այս ով է, ինչու հրաշք կնա, ինչպես հրաշք կնա։ Ուր կնաց սորվեցավ, ուրտեղ են այս իր իմաստությունը։ Մեր մեջ մեծավ, մեր դպրոցները եկավ, եւ որ Հիսուս բզդուկ էր Նազարեթ քաղաքը մեծավ, հոն խաղցավ, հոն գերավ, հոն նստավ, հոն դպրոց կնաց, հոն ադաղծակորձություն արավ, հոն աշխատեցավ միջև 30 տարեկան, հաճախորդ ուներ, ժողովուրդ գիտեր, մի խոսքով իրեն լավ գիտեին Հիսուսին։ Եվ անորմալ գզարմանան, որ ինչպես կլա, որ Հիսուս միջև 30 տարեկան նորմալ մարդուպես ապրեցավ, բայց 30 տարեկանեն հետո սկսավ հրաշքներ, սկսավ կարոզներ, սկսավ սորվեցնել, ինչ պատահեցավ իրեն, ուրտեղ են է։ Եվ հոն է, որ Հիսուս կսե, մարգարեմը իր դան մեջ ընդունելի չէ։ Այդպես է միշտ, այդպես է միշտ, քանի որ սիրելի քուր եղբայրներ, երբ որ դեսան իր մարդկությունը, չկարողացան հավատալ իր աստվածությանը։ Նույնիսկ իր մայրը, երբ 12 տարեկան դաջար գնաց Հիսուս, զարմանար Հիսուսի խոսքերուն վրա, երբ Հիսուս կսեր, ես իմ հորս կործերով պիտի սպաղիմ։ Մարիամը շատ լավ գիտեր, ով էր Հիսուս, շատ լավ գիտեր, որ ինք ազնվորդի էր, շատ լավ գիտեր, որ Հիսուս աստուծմե իջածեր աստված էր։ Բայց նույնիսկ այդ քիտնալով ինքը մայր եղավ, մարդկայինով հետաքրքրվեցավ Հիսուսի հետ, գերագրեց մեծուց, եւ նորմալ էր, որ զարմանար եւ դասկաձեր։ Ուր մնաց Նազարեթ քաղաքի ապրողները։ Եվ այստեղ զարմանալին այն է, որ Հիսուս կսե, չեր գրնար հրաշք կնել։ Զարմանամ եսալ, որ ինչպես Հիսուս չգրծավ հրաշք կնել։ Կարողություն չուներ միթե հրաշք կնելու։ Ուներ չէ, չէ որ աստված է, մինք ուզած վարգյանին ուրզած դեղ հրաշքն է, ինչու չրա։ Պատասխան կգտնենք այստեղ,
Քանի որ անոնք իրենք անհավատության մեջ էին։ Երբ որ դու ես թերահավատ ենք, անհավատության մեջ ենք, երբ որ ես թերահավատություն, Աստծո խոսքին թերահավատություն կուտամ, վստահ եղիր, որ դերը կորձմը չի կրնարնել։ Պիտի վստահիս Տիրոջ խոսքին, պիտի վստահիս և ընդունիս դեր Իսուս Քրիստոսը, որպեսի դերը այդտեղ կորձ կատարե։ Եվ թողեց գնաց գսե, ինչ լավ, գսորվեցներ, Հիսուսի կորձներ, սորվեցներ, սորվեցնել, սորվեցնել, սորվեցնել։ Քանի որ ինքն գիտե, որ Աստծո խոսքը մարդուն ազատագրություն կուտա։ Եվ իրենը լափար Հավիդյանս Հավիդենից, այսօր այս կայնը, գրնամ Տեր երկար խոսիլ, բայց փավարար է, ինչ որ կարտացինք, մեմը եւս կարտացեք, հիշեցեք ինչ ասի, եւ եթե գուզեք այս վիդեոն մեմը եւս լսել, մեմը եւս լսեցեք, սորվեցեք, դեսեք, քննարկեցեք, գանգնեցուցեք վիդեոն, մեմը մտածեք, յետսեղմեցեք, թողերթա առաջ, այս բոլորը սիրելի քուր եղբայրներ, ձեր հոգևոր աջման համար է, կորձածեցեք։